Uzun öpeceğim kum çeker mi abi? Ես ցանկանում եմ, որ դուք ունենաք երախտագիտ աշակերտների բանակ։ Ես ցանկանում եմ, որ մեր երկրում լինի մեծ խաղաղություն, և այդ խաղաղասեր սերունդը կերտողը լինեք դուք։ Այսօր էլ դուք սերմանում եք այն լուսավորը մեր երիտասարդության մեքենաների մեջ, որոնք վաղվարակ ծիլ են տալու և կերտելու են մեր պետության, մեր ժողովրդի ապագան։